Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, Միացյալ ազգերի կազմակերպությունը կարետուշկ է ուրենխղճին դեմ, եթե Բաքուն շարունակ է մնալ որպես COP29-ը ընդունող երկիր, Բերնարդ Քուշներ, 500 տրնվա պատմություն ունեցող Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին ռեստավրացիա են ընան, հայրի դեմ իրականացված ցեղասպանությունը հիշատակելի հետիտու գանված թուրքական ռադիոն արդարություն է պահանջում, հրատարակվալա Իրանը հայկական եկեղեցիներ գրքին պարսկերեն անգլերեն տարբերակը, ֆրանսիական հայտի ամսագրումը Տիգրանակերտ հայկական հիշողությունը վտանգի տակ է հոդ վազնատույս եկավ։ Հունիսի 28-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Հիսահակյանին ելույթն է իրալ, ինքը անդրադարձել է Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանին ու Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին ելույթների մեջ բերելով հատվածներ կապված Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարելիցին հետ։ Կառավարության խոսնակը ներկայացրել է Լիդիա Մարկոսյանի ելույթը, որում ասում է՝ տարիների աշխատանք ու ջանքերում պետք է գալ վերմիջազգային հարթակներում ճինանչելի ու լսելի լինի Սևրի դաշնագրի վավերացումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմից։ Ինքը շնորհավորել Արմենակ Աբրահամյանին վերահիմքատրել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետության ու ազգային խորհրդի ստեղծմանը։ Դրա շնորհիվ սուր աշխարհի տարբեր երկրներում Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ունի դեսպան ու հպատոսն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը որպես պետության սկիզբը դրվել է Արցախ ազատագրման այդ հաղթանակի ոգին է որդի գրալ ու այդ ոգով է առաջնորդում այս պետությունը։ Հետո խոսնակը ներկայացրել է պարոն Արմենակ Աբրահամյանին ելույթը վերամասնավորապես նշված է. «Մենք ստեղծելանք Արևմտյան Հայաստանի խորհրդանը, ընտրալանք վերակազմված Արևմտյան Հայաստան պետության բերվի նախագահին, վերից հետո ստեղծվել նաև ազգային սահմանադրությունը»։ Սրակալերի արդյունքում Արևմտյան Հայաստանը գրեցել է որպես պետություն կայանա, իսկ ազգային խորհրդի ստեղծմամբ հիմքադրվել Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերականգնմանը։ Կարևոր է նշել, որ սա շարունակությունն է Պողոսնու բարի գաղափարախոսությանը, քաղաքականությանը, ասված Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահի ելույթի մեջին։ ՄԱԿ-ը ու ժողովրդավարական երկրներն հավաքական առումով կարին տույսկ են իրենց խղճի դեմ, եթե Բաքուն շարունակ է մնալ որպես COP29-ը ընդունող երկիր։ Սրա մասին նշել է Ֆրանսիայի արտաքին ու եվրոպական գործերի նախկին նախարար Բերնար Քուշները Լոմոնդ պարբերականի մեջին։ Հունցկարի միջազգային հանրությունը արդարացնել նման կարևորագույն միջոցառման անցկացումը միջազգային իրավունքից շեղվող ածխաջրացիներից զանգվածաբար կախում ունեցող մարդու իրավունքներին ոտնահարող մի երկրում վերշարունակում է առանց որևէ հիմնավոր պատճառի կալանավորված պահել 23 հայերի։ Արցախը 120 000 հայերի էթնիկ զտումից մի տարի հետո էլ չի անցկացավ, Բաքուն արդեն արժանացավ COP29-ի նման հեղինակավոր իրադարձության անցկացման պատվին։ Այս ընտրությունը հունցը հումանիտար դիել բնապահպանական բնույթի հարցերը առաջացնում, ասել է ինքը։ Ըստ հրամիավորված ազգերի կազմակերպության կլիմայի փոփոխության կոնվենցիան գործման դի կարծես վերջին ամիսների իրադարձությունը իրականում տեղի չունեցավ ու տրանա Բաքվին ազատ գործելի իրավունք հատամ շարունակելու միջազգային իրավունքի խախտումն է։ Շեշտվում է, Բաքու 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ռազմական հարձակումը սկսան նպատակ ունենալով լրի վերահսկողության տակ առնել տարածքը ու իրականացնելով իրական էթնիկ զտումն է։ Դրանից հետո անհրաժեշտ է կրկնել վեր կլիմայի փոփոխության դեմ պայքարը, կայալ չի տարանջատվել մարդու իրավունքների նկատմամբ հարգանքից ընդգծել է ինքը։ Արևմտյան Հայաստանի արևելյան հատվածում գտնվող Տիգրանակերտ անահանգի Սուրի շրջանի Ալի Փաշա թաղամասում գտնվող Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին ռեստավրացիա են ընդնան, սրա մասին հայտնում է Արմենի Հաբերը։ Պոլսո հայոց պատրիարքարանի կողմից մեկնարկան 500 տրնվա պատմություն ունեցող եկեղեցու վերականգնման գործերը։ Այդ նպատակով Թուրքիա մշակույթի նախարարությունը հատկացրել ամենակ 5 միլիոն լիրա։ Չնայած այն պենին վեր ըստ հաշվարկների վերականգնման հետի հալամ 2 միլիոն դոլար էլ է պետք։ Նշենք, վեր եկեղեցին Օսմանյան կայսրության տարիներին ծառայեցվել է որպես արհեստագործական շկոլ, հայերի դեմ իրականացված ցեղասպանության ոչակորցությունից 1915-ից հետո եկեղեցին ոչ կրոնական և ոչ էլ այլ նպատակների հետ օգտագործվել չի ու մհեն գտնվում է ավերված վիճակում։ Թուրքական Աչիկ Ռադիո ռադիոկայանը վերետուգանվալա հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը հիշատակելի հետ դիմալա ունկնդիրներին։ Ռադիոկայանի հայտարարության մեջին ասում ավեր չափազանց տարօրինակալ լսել ատելության խոսքի մասի մեղադրանքն է դեմ վերապաշտպանումս մամուլի ազատությունը։ Ռադիոկայանի կայքում հրապարակված հայտարարությունից հատվածն է արտատվալ Ֆրանս հայկական նուվել դաղմենի պարբերականը, ցեղասպանության մասին խոսալա ռադիոկայանի հաղորդումներից մինին հյուրի 2024 թվականի ապրիլի 24-ին։ Ինքը հայտարարել վեր 109 տարի առաջ տեղի ունեցած տեղահանությունը
զանգվածային սպանությունը հայկական, այսինքն Օսմանյան հողերում այդ սպանությունն են կոչվում ցեղասպանություն։ Ռադիոկայանը հրաժարվելա հանդեսքի հյուրան խոսքերին հերքում, ինչից հետո մայիսի 22-ին հյուրանկատմամբ տուգանքը սահմանալ ու հենգյուրով փակալ են եթերը։ Թուրքիայի հեռուստատեսության ու ռադիոյի հանձնաժողովը այս որոշումը ընդունել է ընտրելով ազգամիջյան երկպարակտություն հրահրելի հետի ձևակերպումը։ Հանձնաժողովը նախազգուշացրալա մի տարվա ընթացքում կրկնակի խախտման դեպքում եթերը փակվելու է 10 օրով, իսկ երրորդ դոնիմը ռադիոն զրկվելու է լիցենզիայից։ Աչիկ Ռոյդյան բողոքարկալ այդ որոշումը, բայց դա տարնա առայժմ թողալա տա ուժի մեջ։ Ցավալի է վեր մեզ հիմա մեղադրում են խտրականության հետի, ասում է հայտարության մեջին։ Իրանը հայկական եկեղեցիների գրքին հեղինակն է ճարտարապետ Շերլի Ավետյանը։ Գրքի պարսկերեն անգլերեն տարբերակի շնորհանդեսը տեղի ունեցավ Թեհրանը Հայակումբում, իսկ հայերեն տարբերակը ընթերցողի դատին է ներկայացվել հուլիս 2021 թվականին Էջմիածնում։ Ավետյանը, որպես Իրանը հայ ու պարսկերեն լեզվի գիտակ, հենց ինքնաթարգմանել գիրքը, վերախմբագրել է Ակբար Սաբեր Մոբասերը։ Անգլերեն տարբերակի թարգմանիչ նա Կարինե Հարությունյանը։ Գրքի հեղինակը 2000 թվականից Իրանը պատմական եկեղեցիների կենտրոնի տնօրենն է ու Իրանը մի քանի հայկական եկեղեցիների ու վանքերի գրանցման հետի համագործակցման ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ։ Շուտով արևելյան Հայաստանում ևս տեղի է ունենալու Իրանը հայկական եկեղեցիների գրքի պարսկերեն անգլերեն տարբերակի շնորհանդեսը։ Համլետ Պետրոսյանը Մարինա Դդեյանի համագործակցությամբ ֆրանսիական հայտնի լո սպեկտակլը Դու Մոնտ ամսագրում Տիգրանակերտ հայկական հիշողությունը վտանգի տակ է հոդվածն այդպես եկալ։ Սրա մասին հայտնում է Արցախ համաշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը։ Տիգրան Մեծ Թագավորի անունով անտիկես քաղաքը հայկական ու եվրոպական մշակույթի գոհարավերը սոր օկուպացված է Բաքվի կողմից ու կաղնած է անհետացման վտանգի ռիչին։ Գիրված է հոդվածի մեջին։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այս քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։